Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Արեան, խնդրեմ ես մասով։ Շնորհակալություն, պարոն Հովանեսյան, պարոն Գրզելյան, հարցի կարևորությունը արդեն քննարկվել է մեզ մոտ, ոչ միայն հուշատախտակները, անդրիներն ու կիսանդրիները, այլև ցայտաղջյուրները մայրաքաղաքի, որոնք մի մասը կրում են մշակութային բնույթ, ճարտարապետական ստեղծագործություններ են, քանդակի ստեղծագործություններ են, գերակշիռ մասը հուշաղբյուրներ են, առ այսօր ավականու հարգելի անդամներ, հարցը մնացել է բաց։ Մանրամասն նայել եմ օրենսդրությունը, տեղական ինքնակառավարման մասին օրենքով, բազմապրական շենքերի կառավարման մասին օրենքով, որևէ տեղ ամրագրված չէ այս գույքի պահպանման խնամքի հասցեատերը։ Հարցը արդիական է, զբաղվում ենք մենք իրավաբանական վարչության հետ, որպեսզի ներկայացնենք ավականու հաստատմանը, դուք ճիշտ եք, այո, դա գույք է դառնում, քաղաքային գույք, չի արձանագրվում անձի որպես սեփականություն, որի միջնորդությամբ կամ կազմակերպություն կլինի գրողների միություն, թե նկարիչների, ճարտարապետների միություն, նրա պահպանման խնամքի պատասխանատվությունը չի արձանագրվում որևէ մեկի վրա առ այսօր։ Մենք առնչվել ենք նաև այլ դեպքի, երբ բազմաբնակարան շենքի բնակիչների մի մասը բողոքել են նույնիսկ տեղադրման վայրի վրա։ Այսինքն ինչու՞ չէ տեղադրում այդ մարդու ապրած մուտքի մոտ, այլ տեղադրվում է մեկի արդեն հասարակական տարածքի վրա ֆասադային մասում։ Նման հարցերից խուսափելու համար մենք կարծում ենք, պարոն Հովանեսյան, առաջիկայում իրավական լուծում պիտի տանք և գույքի ամրագրման լուծումը պիտի տանք օրենսդրորեն, որպեսզի այն գրանցվի կամ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմ, որը բարդ է լինելու այդքան գույքի պահպանումը, կամ բազմամարական շենքի կառավարման մասին օրենքով կառավարման մարմնի իրավասությունների շարքում նաև ամրագրել պատասխանատվություն այդ գույքի նկատմամբ։ Կա նաև մի շատ ավելի ցավալի դեպք, որ ժառանգներից ոչ ոք այլև չկա Երևան քաղաքում, բայց հուշատախտակը կա մեր դասական գրողների, դերասանների, շատերի հուշատախտակների խնամքը կա, վնասելու խնամքը։ Թող ինձ ների մեր շատ հարգարժան հերոս Լեոնիդ Ազգալդյանի դեպքը խրատ եղավ բոլորիս, երբ որ դուժողին հայտնաբերելու խնդիրը դարձել էր լուրջ իրավական հարց։ Հարցը կարծում եմ 1-2 ամսում կտևի, պարոն Հովանեսյան, մինչև մենք կարգավորենք և ամրագրում տրանք այսպիսի գույքերին։ Շատ լավ։